Բայց ասեմ, որ ինձ արդեն գնդապետ Կիրակոսյանը այս տարածքի հրավիրեց եւ ասեց, որ չանենք։ Ասի, մենք կապ չունենք, հասարակական կազմակերպություններն են, միևնույն ասում է, գնացեք ասեք, թող չանեն։ Ասի, ես չեմ ճանաչում իրենց։ Ասեցին, չենք թողնելու։ Ո՞վ է ձեզ ասում, որ պետք է վրան տեղադրեն եւ ոստիկան թույլատրելու է, թե ոչ։ Ինչ իրավունք ունեն, որ արգելեն։ Իրավունք ունեն արդյոք արգելելու։ Ես չեմ կարծում, որ նրանք այդ իրավունքը ունեն։ Մեզ մոտեցել են համապատասխան ընկերները, որոնք Ռաֆի Հովհաննիսյանի կողմից լիազորված են, խնդրել են, որպեսզի թույլատրենք այնտեղ զոնտիկ տեղադրեն եւ մենք թույլատրել ենք։ Իսկ Ռաֆի Հովհաննիսյանը ինչ ասել է վերջ, ես էլ ձեր մյուս հարցերին չեմ պատասխանում։ Ինչ խնդրել է, մենք թույլատրել ենք։ Մեր հայրենիք ազատ անկախ, յուր որդիքը ականջում է ազատ անկախ Հայաստան, յուր որդիքը ականջում է ազատ անկախ Հայաստան։ Ճիշտն ասած, ես վրանի կարիք չունեմ, այս վրանը թող մնա իշխանություններին, հասարակական կազմակերպությունը, քաղաքացիական մեր հանրությունը պարզապես իր համաքաղաքացու նկատմամբ արտահայտել է այն սրտացավությունը, այդ իրավադիրությունը, որը առաջի հերթին պէտք է լիներ իշխանությանը։